Մեծահասակը դիմեց երեխային խաղահրապարակում։ Ի՞նչ անել։ Ավելի լավ է նախապես երեխայի հետ քննարկել այն իրավիճակը, երբ անծանոթը փորձում է խոսել նրա հետ։ Կանոնը չափազանց պարզ է։ Ինչ էլ որ պատահի, անծանոթ մարդկանց հետ խոսել չի կարելի։ Երեխան միշտ պետք է լինի հսկողության տակ, որպեսզի կողքին միշտ լինի մեծահասակ, ում վստահում են ծնողները։ Եթե դա տեղի է ունենում ձեր աչքի առաջ, բացատրեք մեծահասակին, որ դուք թույլ չեք տալիս ձեր երեխային խոսել անծանոթ մարդկանց հետ։ Եթե ձեր երեխան ինչ-որ անհարմարություն է պատճառել, և օտար մեծահասակը փորձում է պարզել հարաբերությունները նրա հետ, զրույցը տեղափոխեք ձեր վրա։ Պատասխանեք ձեր երեխայի փոխարեն։ Օրինակ, ներողություն խնդրեք, վերադարձրեք օտարի բահիկը։ Ամենակարևորը՝ թույլ մի տվեք, որ երեխան անմիջականորեն շփվի անծանոթների հետ։ Երեխան դեռ չունի կյանքի փորձ, և նա չի հասկանում, թե որ մեծահասակին կարելի է վստահել, իսկ որին՝ ոչ։ Այդ պատճառով ավելի լավ է սահմանափակում դնել բոլոր մեծահասակների հետ շփման վրա, բացի նրանցից, ում դուք ինքներդ եք վստահում ձեր երեխային։